Amen. Alleluia. Alleluia, արքեստեր, հարկ տիրոջը, բարի երեկո սիրելիներ, ողջունում եմ ձեզ ուղիղ եթերում, այսօր երեք շաբթի է, և մեր մոտ արդյունավետ աղոթքի շրջանակներում, առցանց ուղիղ եթեր է, աղոթքի ուղիղ եթեր մեր երկրի ժողովրդի և այս իրավիճակի համար, եկեղեցի քո ժամն է հիմա խորագրով, ամեն, հալելույա, հարկ տիրոջը. Ես կարծում եմ, որ ավելի քան բարի երեկով Անին Քուրջան, Փարք Տիրոջը, ավելի քան քաղաքական գործիչները, դիվանագետները, զինվորականները, բարի երեկո Արմեն Եղբարյան, Փարք Տիրոջը, եկեղեցին այսօր ամելիք ունի, առողջ մտածելակերպով հասուն քրիստոնյաները, որդիները, գաղատասների թղթում Պողոս Առաքյալն ասում է, ժառանգը թեև ամեն բանի տերը, բայց թե քանի դեռ մանուկա ծառայից ոչ մի տարբերություն չունի, և այսօր ժամանակն այսօր շատ կարևոր է, արդիական է առողջ քրիստոնյաների վերստին ծնված Աստծո որդիների, հասուն քրիստոնյաների, նոր ուխտի իրողությունը ճանաչող քրիստոնյաների, հավատքը կիրառող մարդկանց, արդարը հավատքով ապրում, երևույթին չնայող, այլ հավատքով քայլող քրիստոնյաների աղոթքի այո ծառայության կարևորությունը և անհրաժեշտությունը կա մեր երկրի և ժողովրդի համար, հենվելով Հակոբոս 5-րդ գլխի այս խոսքերի վրա, որտեղ գրված է Հակոբոս 5-րդ գլխի, ուրեմն 15 խոսքն ասում է, և հավատքով եղած աղոթքը պիտի փրկի հիվանդին, այսինքն ազդեցություն ունի հավատքով եղած աղոթքը, ես ուզում եմ ընդգծեմ սա, հավատքով եղած աղոթքը, և ուրեմն մեկ էլ 16 խոսքի երկրորդ մարդը, արդարի երկրորդ մասը, 16-րդ խոսքի, 5-րդ գլխի 16-րդ խոսքի երկրորդ մասը, արդարի ջերմեռանդ աղոթքը շատ ազդեցություն ունի, եթե միացնենք այս խոսքերը իրար, հավատքով եղած աղոթքը և արդարի ջերմեռանդ աղոթքը ազդեցություն ունի, մեկ այլ թարգմանչության մեջ գրված է զորավորա ներգործելով, արդարի ջերմեռանդ աղոթքը զորավորա ներգործելով, հավատքով եղած աղոթքը պիտի փրկի, այսինքն արդարը հավատքով ապրում, ուրեմն սա, եթե միացնում ենք էր, սա շատ զորավոր բանալի է, ազդեցիկը արդյունավետ է, մենք այսօր խոսում ենք արդյունավետ աղոթքի մասին, ազդեցիկը արդյունավետ է, ներգործող է, շոշափելի է արդարի հավատքով եղած աղոթքը, արդարը, ովքեր նրա գիտակցում են, որ նրա շնորհքով ձրի են արդարացած, ովքեր չեն ապրում դատապարտության մեջ, այլ գիտակցում են Քրիստոսի մեջ իրանց դիրքը, իրանց կոչման հույսը, են փառավոր ժառանգությունը, որ իրենք ունեն ճոխ, և են զորավոր ներգործությունը, որ ներգործում է իրանց մեջ, այս մարդկանց արդարների ջերմեռանդ աղոթքը հավատքով, արդարի հավատքով եղած ջերմեռանդ աղոթքը զորավորա ներգործելով, ազդեցիկա, այսօր այդ մասին կխոսենք մենք, ինչ նշանակում արդարի աղոթքը, հավատքով եղած աղոթքը, և անցյալ երեկ ուղիղ եթերում, երբ որ մենք խոսում էինք, վերջում արդեն վերջի մոտերքում, երբ որ խոսում էինք քրիստոնյայի դիրքը, դիրքորոշումը այս պատերազմական իրավիճակում, մենք գտնում ենք պատերազմական իրավիճակում, և ասեմ կրոնական խեղաթուրված ինֆորմացիաները ուղղակի կործանում են շատ քրիստոնյաների հավատք,
Դրամար կանդրադառնանք նաև այս ոլորտին, ինչպիսի դիրքորոշում պիտի ունենա քրիստոնյան և ինչ համշանակում սիրել թշնամուն ես և ինչ կեցված դիրքորոշում պետք ունենա քրիստոնյա, ինչպիսին է քրիստոնյայի կեցվածքը և ոչ թե պետք այլ ինչպիսին է իրականում Աստծո որդիների կեցվածքը դիրքորոշումը, մասնավորապես պատերազմական իրավիճակում կապված պատերազմի հետ, երկիրը պաշտպանելու հետ և աղոթքի, հավատքի այս ոլորտների առումով։ Դրա համար շատ կարևոր այսօր ողջ եթերը, նաև մենք աղոթելու ենք մեր երկրի համար, վերջում իրար հետ կմիաբանենք, աղոթենք նաև այն խնդիրների համար, որ յուրաքանչյուր ունի։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հիմա ուղիղ եթերում են, Փառք Տիրոջը, եղեկորդնված, սիրելի քույրեր, եղբայրներ, բարի եկեքել Փառք Հիսուսին, վերցրեք աստվածաշնչերը, բարի երեկոյ Աննա Քուրջան, Փառք Տիրոջը, վերցնենք Աստծո խոսքը, եկեք աղոթենք, շնորհակալություն հայտնենք, որ Սուրբ Հոգին մեզ առաջնորդում է ամեն ճշմարտության մեջ, գալիքներն է մեզ հայտնում, Հիսուսից վերցնում է մեզ փոխանցում ու բացենք մեր ծիրտը, բացենք մեր միտքը, մեր հոգևոր հասկացողությունը, որ ստանանք հայտնություն երկնքից և որպես արդարներ հավատքով, ջերմեռանդ աղոթքներով կանգնենք հոգևոր սպառազինության, հոգևոր խրամատների, պարիսպների, բարձունքների մեր դիրքում։ Հայր, շնորհակալ ենք քեզնից, գոհանում ենք քո բոլոր օրհնությունների համար, քո բարության, քո հավատարմության, քո անսահման սիրո, քո առատ շնորհքի համար, շնորհակալ ենք, այո, գոհանում ենք քեզնից, շնորհակալ ենք քո խոսքի համար, քո խոսքը ճշմարտություն է, քո խոսքը կենդանի և զոր է, քո խոսքը հոգի և կյանք է, Հիսուս, դու ասաց, այն խոսքերը, որոնք ես ձեզ խոսում եմ, հոգի և կյանք է, մենք ընդունում ենք, այո, ընդունում ենք քո շնորհքի առատությունը, արդարության պարգևը, ընդունում ենք քո խոսքը մեր սրտերի մեջ, այո, մեր ականջները տալիս ենք քո խոսքին, մեր աչքերը քո խոսքից չի հեռանում, դրանք դնում ենք մեր սրտի մեջ, որովհետև դրանք զորավոր են, դրանք կյանք են բոլոր նրանց համար, ովքեր գտել են, և բժշկություն իրանց ամբողջ մարմնի համար, ամեն, ալելույա, և մենք դա ընդունում ենք, այո, դա ազդեցի կա նաև երկրի համար, ընտանիքի համար, քաղաքի համար, արդարների օրհնությունով քաղաքը բարձրանում է, ամեն, ալելույա, Փառք քեզ Տեր, շնորհակալ ենք, Հայր, գոհանում ենք քեզնից, օրհնում եմ ամեն մի քրոջս ու եղբորս, շնորհակալ եմ, որ ամեն միտք բաց լինի, ամեն սիրտ բաց լինի, ամեն հոգևոր հասկացողություն բաց լինի այս երեկո, այո, Տեր, որպեսզի մենք կարողանանք լսելով լսել և լսել, տեսնելով տեսնել և տեսնել, ընդունել մեր սրտերի մեջ, այո, Փառք Տիրոջը, ամեն, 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 շնորհակալ ենք, շնորհակալ ենք, Հայր, փառաբանում ենք քո անունը, մեծարում ենք քեզ, խոնարհում ենք քո գահի առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ալելույա, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, բարի երեկո, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր միացան եթերում, եղեք օրհնված, Փառք Հիսուսին, ալելույա, օրհնյալ մեր Տերը, իրականում սիրելիներ, շատ կարևոր է աղոթքի ծառայությունը, բայց աղոթքի ծառայությունը ազդեցիկ է, արդյունավետ է, ներգործուն է, երբ որ դա համապատասխանում է տվյալ ժամանակաշրջանին, ինչի նկատի ունեմ ժամանակաշրջան ասելով, մենք ապրում ենք նոր ուխտի իրողության մեջ, մենք չենք կարող հիմա արդյունավետ լինել աղոթքի մեջ, կիրառելով հին ուխտի սկզբունքները, հին ուխտի համակարգը, Աստծո հետ փոխհարաբերության համակարգը, խաչելության և հարության միջոցով, Հիսուսի խաչելության և հարության միջոցով տեղի ունեցավ համակարգային փոփոխություն Աստծո հետ փոխհարաբերությունների մեջ։ Եվ մենք գիտենք, որ մարդը, որ մի ժամանակ գերի էր խավարի իշխանության տակ, սատանայի իշխանության տակ, ազատագրվեց, Հիսուսն ասում, ազատագրեց և տեղափոխեց իր սիրելի որդու արքայության մեջ, մենք հիմա Աստծո արքայության մեջ ենք, սատանան պարտվեց, մերկացվեց, զինաթա պարվեց, խայտարակաբար ողջ տիեզերքի առաջ, որ ծիրա-ծիրա դիրքը, հեղինակությունը, իշխանությունը, Փառքը, որ ինքը խլել էր Ադամից, խաբեության միջոցով վերցրել էր, և մարդը, որ մի ժամանակ անօրեն իշխանության տակ գերության մեջ էր, հիմա Հիսուսի հետ նստած է հոր աջ կողմում երկնավորների մեջ, ամեն, ամեն իշխանությունից, ամեն պետությունից, ամեն տերությունից բարձրավորվում է ոչ միայն այս երկրի վրա, այլ նաև երկնավորներում,
Այդպես ասում Աստծո խոսքը։ Եվ մենք հիմա ապրում ենք նոր ուխտի իրողության մեջ։ Հիմա մենք գերի չենք, հիմա մենք մեղավոր չենք, հիմա մենք ներված մեղավորներ չենք։ Հիմա մենք դատապարտության տակ չենք, այլևս դատապարտություն չկա Քրիստոսում լինողների համար։ Հիմա մենք արդար ենք, հիմա մենք սուրբ ենք, հիմա մենք կատարյալ ենք Հիսուսի պես, որտեղ Հիսուսը մեկ զոհով, մեկ կնդմիշտ կատարյալ արեց սրբվածներին։ Հիմա ինչպես Հիսուսը, այնպես մենք ենք այս աշխարհում, լինելու իր Փառքի ներկայացուցիչը եւ նրա գերբնական զորության դրսեւորումը։ Հիմա Հիսուսն այդ ինձ հավատացող են գործերը, որ ես անում եմ ինքնել կանի եւ ավելի մեծ գործեր կանի, որտեղ ես գնում եմ հոր մոտ, ասաց Տերը։ Եվ այն օրը դուք կիմանաք, որ ես հոր մեջ եմ եւ դուք իմ մեջ եք եւ ես ձեր մեջ եմ։ Ահա մեր կարգավիճակը, սիրելիներ։ Եվ շատ կարեւոր է, որ մենք գիտակցելով նոր ուխտի իրողությունը, աղոթենք նոր ուխտի աղոթքի սկզբունքների համապատասխան։ Ինչի նկատի ունենք, երբ որ մենք ասում ենք արդյունավետ աղոթք, արդյունավետ աղոթքը դա, հիմա եթե մենք նոր ուխտում ենք գտնվում, աղոթել նոր ուխտի սկզբունքների, օրենքների, հոգևոր օրենքների, չափորոշիչների համապատասխան։ Այսօր չի աշխատում Տեր ներիր ողորմիր, Տեր խնդրում է։ Այսօր ես գիտեմ, որ բոլորն աղոթում են, ես գիտեմ, որ նույնիսկ անհավատներն են աղոթում, վախից բոլորն են աղոթում, հուսահատությունից, բայց իրական աղոթքը դա հուսահատության ճիշտ չի, աղերս չի, աղերսանք չի, անճարությունից աղերս չի։ Գիտեք, մարդկանց այս աշխարհի մարդկանց մոտ այսպիսի հասկացողություն կա, ասում են Յակոբուսի, նա Աստուհուսի։ Այսինքն երբ որ ոչ մի հույս չի մնում, իրանք դիմում են Աստուն, դե Աստված էլ Յակը տա, Յա չի տա, Յակը պատասխանի, Յա չի պատասխանի, Յա կանի, Յա չի տանի, դա էլ Աստված գիտի։ Սա ճշմարտության, ճանաչողության բացակայության պատճառով հոգևոր տգիտության կամ հոգևոր մանկության մանկական վիճակի մտածելակերպը, որը ոչ մի կապ չունի երկնքի արքայության հետ, Աստծո հետ, Աստծո խոսքի հետ, Սուրբ Հոգու հետ եւ Աստծո առաջնորդության հետ երկրի վրա։ Դրա համար Աստված ասում է Ռոմեացիների 8-րդ գլխում գրված ասում է, ողջ ստեղծագործությունը հառաչելով սпасում Աստծո որդիների հայտնությունը։ Սիրելիներ, ժամանակն է, որ գիտակցենք, որ այս երկրի վրա, եթե ինչ-որ բան կարող է անի, դա կարող է անի Քրիստոսի եկեղեցին։ Մանավանդ այսպիսի տուպիկային իրավիճակներում շատ քրիստոնյաներ այսօր տագնապած են եւ շատերը անճարությունից, երբ որ հասկանում եք, հանդիպում են պատի եւ ոչինչ չի փոխվում եւ չգիտեն էլ, ելք չկա, միջոց չկա, հնարավորություն չկա, այսինքն թե երևի Աստծո կամքը դա է։ Դե ուրեմն Աստծո կամքը դա է։ Առանց Աստծո կամքի ոչ մի բան տեղի չունեն երկրի վրա։ Ասեմ, առանց Աստծո կամքի շատ վատ բաներ են տեղի ունենում երկրի վրա։ Եվ այդ շատ վատ բաները երկրի վրա տեղի են ունենում, որովհետև Աստծո մարդիկ, որոնք պիտի իմանային Աստծո կամքը եւ կյանքի կոչեին Աստծո մտադրությունները, ծրագրերն ու մտադրությունները երկրի վրա, իրանք հոգևոր տգիտության կամ մանկության պատճառով թույլ են տալիս, որպեսզի անօրենը, ճշմարտությունը չճանաչող կամ խավարի մեջ գտնվող մարդկանց միջոցով իր սև գործ անի երկրի վրա։ Դրա համար ես կոչ եմ անում բոլոր վերստին նոր ուխտի իրողությունը հասկացող քրիստոնյաներին, բոլոր շնորհքի ավետարանը հասկացող քրիստոնյաներին, արդարության խոսքը ճանաչող քրիստոնյաներին միաբանվել եւ արդյունավետ աղոթքով, զորավոր աղոթքով, հավատքով եղած ազդեցիկ աղոթքով փոխել իրավիճակը մեր երկրում, փոխել իրավիճակը։ Սա շատ կարևոր է։ Գիտեք, Անգլիայի թագուհին ավելի վախենում էր Ջոն Նոքսի աղոթքներից, քան Թշնամու ողջ նավատորմից, որովհետև նա գիտեր այդ աղոթքների ազդեցությունը։ Դրա համար արդարի ջերմեռանդ աղոթքը զորավոր է ներգործելով ազդեցությունը։ Եվ դա, գիտեք, այս աղոթքը չի։ Աստված իմ արի, հասի, փրկի, օգնի, ձեռքդ երկարացրու։ Այսօր քրիստոնյաների աղոթքի, երբ որ լսում ես շատ քրիստոնյաների աղոթքի բովանդակությունը, գիտեք, որ աշխարհն է այդպես աղոթում, դա էլի ոչինչ։ Բայց երբ որ քրիստոնյաները, որոնք տարիներ շարունակ այս գիրքը կարդում են եւ աղոթում են, այսպես կարծես թե Աստված անտարբեր է երկրի վրա
Եվ իրա նման ինչ որ մեկը պետք է աղերսի Աստծուն, որպեսի Աստված գամ մի ժամտի իրա ընտանիքի երկրի կամ գործերին։ Գիտեք, ուղղակի չգիտես ինչպես նայես, կարծես թե իրանք Աստծուց ավելի բարի են, կարծես թե իրանք Աստծուց ավելի շահագրգռված են մարդկանց բարօրության համար, երկրի վիճակի համար, հասկանում եք, մարդիկ Սուրբ Գիրքը նրա համար չի, որ մենք ուղղակի կարդանք եւ անցնենք։ Սուրբ Գիրքը նրա համար է, երբ որ կարդանք, մտածենք, սիրելիներ։ Շատ կարեւոր է, երբ որ կարդանք, մտածենք։ Դրա համար այո, մենք խոսում ենք համարյա, մենք ամեն օր ուղիղ եթեր ենք ունենում, եւ մենք խոսում ենք արդարության չափանիշների մասին, նոր ուխտի իրողության մասին, հավատքի սկզբունքների մասին, շնորհքի ավետարանի մասին։ Խոսում ենք որպեսի ճշմարտության ճանաչողությամբ, հոգևորապես աճելով Աստծո որդիները մտնեն նոր ուխտի իրողության մեջ, գիտակցեն նոր ուխտի իրողությունը, գիտակցեն իրենց կոչման հույսը, ինչի համար են այստեղ, ով են իրանք, գիտակցեն այն փառավորճող ժառանգությունը, որ յուրաքանչյուր վերստին ծնված հավատացյալ ունի, գիտակցեն այն գերբնական զորության ներգործությունը, որ ներգործում է ամեն հավատացողի մեջ, ամեն, որ ներգործեց Հիսուսին մեռելներից հարություն տալով։ Սա շատ կարևոր է։ Հիմա դրա համար շատ կարևոր է, որ մեր աղոթքների հիմքում ընկածն են Աստծո խոսքը։ Երբ որ մենք աղոթում ենք երկրի համար, շատ կարևոր է, որ մենք աղոթենք խոսքի հիման վրա։ Շատ կարևոր է, երբ որ օրինակ, երբ որ դու աղոթում ես քո բժշկության համար, գիտես չի աշխատում, Տեր խնդրում են բժշկի, քո աղիողորմ ճիճը Աստծուն չի շարժում ոչ մի կերպ, այսինքն ոչ թե Աստված անողորմ է, ասենց ահեղ, որովհետև Աստված արդեն ամեն ինչ արել է, հասկանում ես, ու երբ որ դու փոխանակ գիտակցես ինչ է արել Աստված, տեսնես դա, հավատաս դրան եւ հավատքով վերցնես եւ հակառակվես Սատանային, որ եկել է քեզնից գողանա այն ինչ որ Աստված քեզ արդեն տվել է, դու նորից աղերսում ես, որ Աստված գա, Աստված շարժվի, Աստված մի բան անի, ծոր Աստված հեռու երկնքում է, Աստված քո մեջ է հիմա, այն օրը կիմանաք, որ ես ձեր մեջ եմ, սա է այն ուխտը, որ ես ձեր մեջ պիտի քայլեմ, ձեր մեջ պիտի բնակվեմ, հասկանում եք, քո բոլոր խնդիրների պատասխանը քո մեջ է, մեր բոլոր խնդիրների պատասխանը մեր մեջ է, շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, տեսնենք, հավատանք, հավատքով ընդունենք եւ հակառակվենք Սատանային, կյանքի կոչենք Աստծո կամքը եւ մտադրությունները, հակառակ անօրենի դիվական ծրագրերի եւ մտադրությունների կյանքի կոչենք Աստծո ծրագրերն ու մտադրությունները երկրի վրա։ Եվ այստեղ շատ կարևոր է, շատ կարևոր է մեր դիրքորոշումը, սիրելիներ, ասեմ, քրիստոնեական կեցվածքը եւ դիրքորոշումը։ Ես այսօր տեսնում եմ շատ քրիստոնյաներ Facebook-ում կամ առերես շփվելուց, իրանք նզովում են, իրանք անիծում են, իրանք դատապարտում են, մեղադրում են այլ մարդկանց, նույնիսկ թշնամիներին։ Այո, ես գիտեմ, որ մենք պատերազմական իրավիճակի մեջ ենք մեր հարևան երկրի հետ, եւ շատ քրիստոներ չեն հասկանում, օրինակ Մաթեոս ավետարանի, Մաթեոս ավետարան 5-րդ գլխում, որ գրված է «Սիրել քո թշնամուն», բայց ես ձեզ ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի քարեք նրանց, որ ձեզ ատում են, աղոտ քարեք նրանց համար, որ ձեզ չարչարում ու հալածում են, որպեսի ձեր երկնավոր հոր որդիները լինեք, ասեմ, սա ամենաչհասկացված տեղերից մեկն է Աստվածաշնչյան, բայց սա շատ կարևոր է, որպեսի մենք գիտակցենք, ի դեպ ասեմ, անկարելի է հասկանալ այս խոսքը, անկարելի է մեկնաբանել այս խոսքը առողջ ճատողությամբ, եթե չենք ճանաչում Աստծուն, եթե չենք ճանաչում Աստծուն, չենք ճանաչում ով ենք մենք Քրիստոսի մեջ, եւ չենք ճանաչում նոր ուխտի իրողությունը, սա կդառնա դոգմա, սա կդառնա պատվիրան, կարելիներ, չի կարելիներ, որը լուծ է դրված մարդկանց վրա, եւ մարդիկ ասում են, ո՞նց սիրեմ ես իմ թշնամուն, եւ ի՞նչ ես գնամ իրա հետ, ի՞նչ անեմ, ինքը ինձ խփի, եւ մարդիկ վերցնում են են խոսքը, որ ասես քո մի երեսին խփում են, մյուսն էլ դեմ դու, ասում են, դա հաշվում են թուլության նշան, եւ ամենատարբեր կրոնական մեկնաբանություններով խեղաթյուրում են քրիստոնեական արժեհամակարգը։
խեղաթրում են քրիստոնեական դիլխորոշումը եւ կեցվածքը։ Եվ այստեղ շատ կարեւոր է, ուզում եմ մի քանի խոսքով, մի քանի րոպե ժամանակ վերցնենք եւ շատ կարեւոր է, ինչպես դու պահես քեզ։ Սա իդեպ ասեմ, շատ քրիստոնյաներ այսօր քրիստոնյաներ կան, որոնք ատում են իրանց եղբայրներին։ Մյուսն էլ է քրիստոնյա, այս մեկն էլ է քրիստոնյա։ Երկուսն էլ հավատում են խոսքին, երկուսն էլ վերստին ծնված աստուորդներ են։ Ուղղակի քանի որ այս մեկը մի քիչ ուրիշ ձև է հավատում եւ դա ասեն հիմնականում հոգեվոր հասունության տարբերություն է, մեկը մի քիչ ավելի մեծացել է, մեկը մի քիչ մանուկ է եւ այս մեկը սրան ատում է կամ այս մեկը սրան ատում է, ի թշնամանում են, նզովում են, սատանային են մատնում, չգիտես ինչեր են անում եւ ես ցավով եմ արձանագրում, որ հովիվ կոչվող անձնավորություն այսպիսի մտածելակերպ հայեցակետ ունի, որ եթե դու գնում ես իմ թշնամուտուն, հետո գալիս ես իմ տուն, դու իմ թշնամին ես։ Ես հարցրել եմ, դու թշնամի ունես։ Բա գրված է սիրիր քո թշնամին, եթե թշնամի ունես։ Հասկանում եք, մարդ սա պատճառն է ճշմարտությունը չճանաչելու, սա պատճառն է երկնավոր հորը չճանաչելու, սա պատճառն է նոր ուխտի իրողությունը չճանաչելու։ Աստվածաշունչը մենք չենք կարող հասկանալ առանց շնորհքի ավետարանի, աստվածաշունչը մենք չենք կարող հասկանալ առանց արդարության խոսքի։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք գիտակցենք, ինչպիսին է մեր դիրքորոշումը, ինչպիսին պետք է լինի մեր դիրքը, որպես քրիստոնյա, ոնց ենք մենք վերաբերվում, օրինակ հենց մեր հարևան երկրի ժողովրդին։ Խոսքը ասում է ավետարանը քարոզեք ամբողջ ազգերին։ Հիմա մենք պետք է ավետարանը քարոզենք, ոնց սիրենք իրանց, թե բա իրանք կռվում են մեր հետ, ոնց սպառվենք։ Իրանք գալիս են մեր հողերը վերցնում են, իրանք գալիս են մեր տներից հանում են եւ սպանում են, այո, մենք անցել ենք եղեռնով, մեր ազգը անցել է եղեռնով, եւ ասեմ, եթե լուրջ քայլեր չձեռնարկվեն, նոր եղեռնա սպասվում, այո, ցավոք սրտի։ Դրա համար շատ կարեւոր է ճիշտ քրիստոնեական դիրքորոշումը։ Իդեպ, երբ որ Հիսուս ասաց, երբ որ մի երեսիդ խփում են մյուսն էլ դեմ դու, երբեք բառացիորեն դա այդ չի նշանակել։ Երբեք դա բառացիորեն այդ չի նշանակել։ Եթե խոսքը ասում է, եթե անհրաժեշտ է, ու ես մեկնաբանեմ հիմա, եթե անհրաժեշտ է նպատակի համար, որ դու երկրորդ հարվածն էլ ընդունես, բայց հասնես նպատակին, արդյունքին, իհարկե դա ավելի ծանրակշիռ եւ արժեքավոր պետք է լինի, գրի այդ հարվածը։ Այսինքն, եթե քո բաճկոն շապիկը ուզում են բաճկոննել դու եւ մի ուզում ա մի մղոն գնա, երկու մղոն գնա, այսինքն եթե անհրաժեշտ է զրկանք գրի, բայց նպատակիդ հասնի, ստեղ սա է, եւ ուժեղ մարդիկ կարող են դա անել։ Բայց ինչպես վարվենք մենք, ինչպես վարվի քրիստոնյան։ Այսօր շատ քրիստոնեական տեսակետներ կան, պացիֆիստական, հա, խաղաղասիրական, այսպես պացիֆիզմը դա տերմինա, որ խաղաղասեր կամ խաղաղության տեսակետի հետևորդներ, քրիստոնյաները այդպես են, պացիֆիստներ են համարվում հիմնականում, եւ մենք գիտենք ուղղություններ կան, որոնք զենք չեն վերցնում, բանակում չեն ծառայում եւ այլն։ Իհարկե, սա անհեթեթություն է, բնականաբար, եւ մարդիկ կան, ասում են, մենք մարդ չենք սպանի, որտեղ գրված է՝ մի սպանիր, Երևս սպանես մեղքես գործում, եսպես են, բայց ինչպես վարվես, ինչպիսին է իրական քրիստոնեական տեսակետը դիրքորոշումը։ Բնականաբար շատ կարևոր է սա գիտակցել, եւ ասեմ, այդ շատ քրիստոնեական ուղղությունների պացիֆիստական խեղաթյուրված հասկացողությունները երբեք Աստծո հետ ոչ մի կապ չեն ունեցել, երբեք աստվածապաշտության հետ, քրիստոնեական ճշմարիտ ուսմունքի հետ ոչ մի կապ չեն ունեցել։ Դրանք կրոնական դոգմաներ են, ինչպես մնացած բոլոր կրոնական դոգմաները, որոնք գերում են մարդուն, իսկ գերությունը դա վախի ազդեցություն է, մահվան վախով տանում են գերության մեջ մարդուն։ Դրա համար ինչպիսին է քրիստոնեական տեսակետը, ինչ ի նկատի ունի այստեղ, որ ասում է սիրիր քո թշնամուն, օրհնիր քո քեզ անիծողին, եւ հետո ինչպես պաշտպանենք երկիրը, եթե գալիս են
բա որ հանկարծ գալիս են գրավեն քո քաղաքը, գալիս են քո տուն, հենց որ քո կնոջը բռնաբարեն, քո աղջկան, քո երեխուն բռնաբարեն, քո երեխուն սպանեն, քո ծնողներին սպանեն, ինչպես վարվի քրիստոնյան այս դեպքում, ինչպիսինա։ Գիտեք, այսօրվա երբեմն շատ քրիստոնեական, պացիֆիստական, խեղաթուրված մտածելակերպը դա ուղղակի ոչ թե աստվածային կամ աստվածապաշտության, դա նույնիսկ մարդկային չի, հասկանում ես, դա նույնիսկ տղամարդկային չի, մարդկային չի, մարդկային նորմերի մեջ չի մտնում, գան քո ընտանիք, քո երեխուն կամ քո կնոջը կամ քո հարազատին, հա, կամ քո քաղաքը, ու դու նստես, չգիտեմ, ինչ պիտի անես դու, ուղղակի աղոթես, թե սեր քարոզես, թե դու պիտի մի հատ ծանր բան վերցնես 10 գլխին, բնականաբար դու պիտի, եթե սրով եկելա քոտում, նա սրով պիտի ինգնի, դու պիտի պաշտպանես քո ընտանիքը, սա է ճիշտ քրիստոնեական տեսակետը։ Ես գիտեմ, որ հիմա դատապարտելի, մեղադրելի կլնեմ շատ քրիստոնեական շրջանակների կողմից, բայց մենք հիմա գտնվում ենք պատերազմական իրավիճակում, այո, այն խաղաղություն քարոզողները այսօր պետական բարձր մակարդակներով, խաղաղություն ամեն գնով դա խաղաղություն չի, խաղաղություն ամեն գնով դա գերություն է, դա ստրկացում է, դա մսեմացում է, և դա քրիստոնեական արժանապատվություն չի, քրիստոնեական արժանապատվությունը շատ բարձր է, քրիստոնեական արժանապատվությունը, և Աստված մեզ այո տալիս է խաղաղություն, բայց դա արժանապատիվ խաղաղությունն է, արժանապատիվ խաղաղությունն է, դրա համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ինչպես պիտի վարվենք։ Տեսեք, շատ պարզ է, շատ պարզ է սա, այո, մենք ավետարանը քարոզում ենք բոլոր մարդկանց, գնացեք բոլոր ազգերը ավետարանը քարոզեք, բայց ասեմ, այս պահին ժամանակը չի, ամեն բանի ժամանակ կա, ժամանակ կա քարեր հավաքելու, ժամանակ կա քարեր դեն գցելու, ժողովողն ասում, այս պահին ժամանակը չի ադրբեջանցիներին, օրինակ մեր հարևաններին ավետարանը քարոզելու։ Իհարկե, ես չեմ բացառում մասնակի բացառություններ, մասնակի դեպքերը, բայց ընդհանուր առմամբ այս ժամին, այս պահին ժամանակն է բոլոր մարդկանց համար, բոլոր մարդկանց համար պաշտպանել երկիրը ամեն գնով, պաշտպանել երկիրը, այո, եթե պետք է սուր վերցնել, ծանր բան վերցնել, այո, և բոլոր հնարավոր միջոցները կիրառել երկիրը պաշտպանելու, տունը պաշտպանելու, ազգը պաշտպանելու, այն տարածաշրջանը, որ Աստված մեզ տվել է որպես ժառանգություն, որպես բնակության սահմաններ, Աստված ամեն ժողովրդի իր բնակության սահմանները որոշեց, եւ մենք գիտենք, որ հայկական լեռնաշխարհը, պատահական չի, որ կարդա կոչում ամբողջ աշխարհով գիտի, Արմյանսկը, Նագորնի, հայկական լեռնաշխարհ, այս տարածաշրջանը հայկական լեռնաշխարհն է, եւ այո, եթե դու չպահես քո տունը, թշնամին գալու է քեզ հանի հետևից, ինչպիսին ամեր կեցվածքը։ Տեսեք, ես ուզում եմ երկու կարևոր բան հասկանանք, մենք պաշտպանում ենք մեր երկիրը, մենք պաշտպանում ենք մեր ընտանիքը, մենք պաշտպանում ենք մեր երեխեքին, մեր կնոջ, մեր կանանց, մեր տունը, մեր ծնողներին, և սա ճիշտ քրիստոնեական արժանապատիվ դիրքորոշումն է, կեցվածքն է, բայց մենք չենք ատում մարդկանց, չենք ատում մեր թշնամիներին։ Սիրեցեք ձեր թշնամիներին չի նշանակում, որ ամեն ինչ, որ անում է թշնամին, դրա հետ համաձայն լինել, երբ որ գող գալիս է քո տունը գողանա, երբ որ հանցագործը գալիս է որպեսի քո կնոջը, ասենք թե պատերազմ չի, ինչ որ մեկը ջարդում է քո տունը, դուրը մտնում է որպեսի քո կնոջը բռնաբարի կամ քո երեխուն սպանի կամ մի խոսքով քո ունեցվածքը թալանի, ինչ ես անում դու, զանգում ես ոստիկանություն, գալիս են բռնում տանում, և սա մեղք չի, ինչ ես անում դու, մինչև ոստիկանությունը գալը դու հո չես թողի քո մի հատ ծանր բան ես վերցնում, տալիս գլխին, մի խոսքով, այսինքն պաշտպանում ես քո ընտանիքը, և սա ինչ է, սա արդարություն է, սա ամեն ով որ իր տան համար և իրենների համար հոգ չի անում, հավատքը ուրացած է և անհավատից էլ գեշա, Տիմոթեոս թղթում Պողոս առաքյալն ասում, ով որ իրենների համար հոգ չի անում, իսկ իրենները դա սկսում է ընտանիքից, մինչև ազգը, երկիրը, հայրենիքը, այո, մենք պաշտպանում ենք մեր երկիրը,
մենք պաշտպանում ենք մեր ընտանիքները, մենք պաշտպանում ենք մեր գյուղերն ու քաղաքները։ Այո, արդյոք մենք ատում ենք մեր թշնամիներին։ Ոչ, մենք հասկանում ենք, որ նրանք չեն հասկանում ինչ են անում։ Մենք պաշտպանում ենք մեր ընտանիքը, մեր երկիրը, մեր հողը։ Եվ այո, սուր վերցնողը սրով կընկնի։ Մենք ագրեսիա չենք անում թշնամու դիմաց, ճիշտ չի ագրեսիա անել եւ ինչ որ մեկին զրկել իր տնից, իր երկրից, իր հողից, դրա համար սուր վերցնողը սրով կընկնի, այո։ Բայց երբ որ գալիս են քեզ զրկելու, դու պիտի պաշտպանես, ինչով։ Եթե պետքա սրով, նաեւ սրով, այո, պաշտպանես քո երկիրը, պաշտպանես քո ընտանիքը, պաշտպանես քո տունը, քո հայրենիքը։ Դրա համար երկիրը պաշտպանելը չի նշանակում ատել թշնամու։ Հիսուս ասաց, հայրներին չեն հասկանում ինչ են անում։ Նրանք չեն հասկանում ինչ են անում։ Անում են, որովհետև նրանք բռնված են դիվական ներգործությամբ, բռնված են ֆաշիզմի հոգով, բռնված են մի խոսքով այդ մոլության։ Դրա համար ինչ ենք անում մենք, մենք կանգնեցնում ենք, մենք թույլ չենք տա, որ որևէ մեկը ոտնձգություն կատարի մեր ընտանիքի, մեր երկրի, մեր հայրենիքի վրա։ Եվ ամեն գնով պիտի պաշտպանենք։ Ցավոք սրտի այսօրվա մեր երկրի ազգային մտածելակերպի արժանապատվության չափանիշը շատ շատերի մոտ շատ ընկած է։ Ես երբեմն լսում եմ մարդկանց իրանց հայեցակետը, տեսակետը եւ շատ ցավում եմ ու զարմանում եմ, երբ մեր ազգը դարձավ այսպիսին, երբ մեր ժողովուրդը դարձավ այսպիսի խամաճիկներ, երբ մենք կորցրեցինք մեր ազգային արժանապատվությունը, երբ մենք կորցրեցինք մեր ինքնասիրությունը, հասկանում եք, սա ահավոր է։ Այսօր մի ժամանակ այն ինչ որ ես դպրոցական էի, այդ համասեռամոլությունը շատ տղաների մոտ շատ վատ համբավ ունեցող երևույթ էր։ Եվ դա հայհոյանք էր, որ ինչ որ մեկին հայհոյում են այդպիսին ասելով։ Այսօր դա նորմալ է, մարդիկ դա ինքն էլ այդպիսի օրենտացիա ունի։ Երբ մեր ազգը կորցրեց իր ինքնասիրությունը, արժանապատվությունը, ազգային մտածելակերպը, արժեհամակարգը, հասկանում եք, սա ցավալի է, բայց նաև ես գիտեմ, որ մեր ազգի մեջ կան առողջ մարդիկ, արժանապատիվ հայեր, արժանապատիվ քրիստոնյաներ, կան թասիբով մարդիկ, տղամարդիկ, կանայք, փառքաստուն դրա համար, եւ ես ավելի քան համոզված եմ, որ այդ խառնիճաղանջ բազմությունը, խաղաղություն քարոզող, այսպես ասած, ճակերտների մեջ այլասեր մասսան երբեք չի կարող ոչնչացնի այն առողջ մտածելակերպ ունեցող, բարձր արժեհամակարգ ունեցող մեր ազգային դիմանկարը չի կարող կորցնի։ Այո, ես գիտեմ, որ դժվար է, բայց ես հավատում եմ առողջ մասի հավաքական ուժին։ Ես հավատում եմ գիտակից եւ բարձր արժեհամակարգ ունեցող ազգային ինքնասիրություն եւ արժանապատվություն ունեցող մեր ազգի, մեր ժողովրդի հավաքական ուժին եւ ժամանակին բրոնզկով այդ հարվածը տալու, այո, փառքասուն դրա համար։ Եվ ես գիտեմ, որ ամեն ինչ լավ ալնելու, փառք Տիրոջը։ Հիսուս եկա, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք։ Ամեն։ Լույսը միշտ հաղթում է խավարի։ Ամեն։ Կյանքը զորավոր է մահից։ Սերը հաղթում է ատելությանը։ Փառք Տիրոջը եւ այդպես լինելու է։ Փառքասուն հնարավոր չի, հասկանում եք, հնարավոր չի գերել մեկին, ով ազատ է։ Հնարավոր չի, ուղղակի ստրկացնել մեկին, ով չի կարա սողա եւ լինել ստրուկ, չի կարա սողա եւ լինել գերի։ Ինչ որ ձևով, ինչ որ տեղով այդ ազգային արժանապատվությունը, դիրքորոշումը, գիտակցությունը, այո, դուրս կգա, կդրսևորվի։ Եվ ես գիտեմ մոտ այդ ժամանակը, Փառք Աստուծո, դրա համար ժամանակ է պետք։ Ամեն, ալելույա։ Հիմա, ինչպիսին է մեր դիրքորոշումը այս առումով, ինչ է նշանակում սիրեցեք ձեր թշնամիներին։
ինչ է նշանակում օրհնեցեք ձեզ անիծողներին, արդյոք սա հակասություն չի։ Տեսեք սիրելիներ, շատ քրիստոնյաներ, որովհետև կրոնական մտածելակերպով են վարվում, որովհետև օրհնված է Քրիստոսով, Էմա Քուրջան, Փառք Տիրոջը, որովհետև կրոնական դիրքորոշում ունեն, հասկանում եք, արդարության խոսքի վրա հենված նոր ուխտի մտածելակերպով առողջ դատողություն չունեն, չգիտեն ով են իրենք։ Գիտեք, Աստծո սերը Սուրբ Հոգով սփռված է մեր սրտում, եւ օրինակ Հիսուսը չէր կարա չսիրեր, Աստված չի կարա չսիրի, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչեւ իր միածին որդին տվեց, որ ամեն նրան հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այո, Աստված չի կարա չսիրի, Հիսուսը չէր կարա չսիրի, հիմա Աստծո սերը Սուրբ Հոգով սփռված է մեր սրտում, մենք չենք կարա չսիրենք։ Այսօր շատ քրիստոներ, քանի որ կրոնական են մտածում, որովհետև չեն հավատում ով են իրանք Քրիստոսի մեջ, ինչ ունեն իրանք ներսում, իրանք ինչ գերբնական մարդկային մտքից վեր խաղաղություն են, որ երկնքի արքայությունն է, անպատմելի փառավոր ուրախություն է թակավորում իրանք սրտի մեջ Սուրբ Հոգով, որ երկնքի արքայությունն է, Աստծո անպայմանական անշահախնդիր սերը Սուրբ Հոգով տարածված, սփռված է իրանք սրտում, իրանք սեր են խնդրում, ուրախություն են խնդրում, խաղաղություն են խնդրում, փնտրում, հասկանում եք, դեպրեսիայի մեջ են ընկնում, անհեթեթություն է, որ քրիստոնյան դեպրեսիայի մեջ ընկնի, սա աբսուրդ է, հասկանում եք, մեկը, որ լիքն է ուրախությամբ, խաղաղությամբ եւ սիրով, դեպրեսիայի մեջ ընկնի, սա անհեթեթություն է, հասկանում եք, այստեղ չկա առողջ ողջախոհություն, Աստված գրված է, մեզ վախի հոգին չտվեց, այլ սիրո, զորության եւ ողջախոհության, առողջ դատողության, 2 Տիմոթեոս առաջին գլխի 7-րդ խոսքում, այո, սիրո, զորության եւ առողջ դատողության հոգին, առողջ դատողությունը դա ճշմարտության ճանաչողության վրա ճիշտ մտածելակերպն է։ Հիմա երբ որ մենք պաշտպանում ենք մեր ընտանիքը, դա չի նշանակում, որ մենք ատում ենք այդ մարդուն, հասկանում եք, ցավոք սրտի այսօր շատ քրիստոնյաներ ոչ պաշտպանում են իրանց ընտանիքը, ոչ էլ կարողանում են սիրել, հասկանում եք, սա դիվական հոգին է, սա սատանայի դիվական հոգին է, սա կրոնի ոգին է, այսօր հովիվներ կան, որոնք թշնամի ունեն, եւ այդ թշնամին պատկերացնում եք, ով է մի քիչ այլ կերպ մտածող եղբայր, իրա կրոնական սահմանների մեջ չտեղավորվող ինչ-որ քույրիկ, ինչ-որ եղբայր, ինչ-որ կոնֆեսիա, ինչ-որ ուղղություն, հասկանում եք, այսինքն քրիստոնյա բոլոր խաչակրած արշավանքների հիմքում ընկած էր այդ կրոնական դիվական ցասումը, ապելությունը, խաչակրած արշավանք էին անում մարդիկ, այլախոհներին սպանում էին, խարույկների վրա այրում էին հերձվածողներին, ինձ կարծիքով հերձվածողներին, չէին տեղավորում իրանց նեղ կրոնական մտածելակերպի մեջ, այսօր էլ կան այդպիսի մարդիկ, հասկանում եք, այսպիսի մարդկանց Հիսուսը ասեց, ինչ հոգուցեք դուք, ես զարմանում եմ, որ այսօր քրիստոնյաներ Facebook-ում գրում են անիծվի, չվայելի, տունը վառվի, սերունդը կործանվի, հասկանում եք, լավ, որ աշխարհիկ մարդիկ են այս խոսքերը, հայհոյություններ, անեծքներ հնչեցնում, հասկանալի է, իրանք չեն հասկանում, բայց որ քրիստոնյաներն են այսպես վարվում, այս խոսքերը հնչեցնում, հասկանում եք, սա անհասկանալի է, սա անհասկանալի է, հասկանում եք, այո, մենք կանչված ենք ավետարանը քարոզել բոլոր ազգերին, բոլոր մարդկանց, եւ ես համոզված եմ, որ Արցախում բռնկված արթնության կրակը լուսավորում է, կլուսավորի շրջակա մահմեդական երկրները, կգա ժամանակ, երբ որ մենք կկանգնեցնենք այդ մահմեդական, այսինքն ոչ թե մահմեդական ներողություն, օսմանյան կայսրության ագրեսիան, երբ որ մենք կկանգնեցնենք հզոր բռունցքով, հզոր բազուկով, Աստծո օգնությամբ, այո, Աստծո օժանդակությամբ, գերբնական ներգոյ, ես հավատում եմ, որ գերբնական զորության դրսևորում է անհրաժեշտ մեր երկիրը, մեր ազգը այս իրավիճակից դուրս գալու համար, եւ դա կլինի, բայց դա կա, դա կլինի ճիշտ մտածելակերպի, ճիշտ դիրքորոշման եւ ճիշտ աղոթքների միջոցով, հավատքով եղած աղոթքը։ Հիմա
Կգա ժամանակ, երբ որ մենք կկանգնեցնենք Օսմանյան այդ ագրեսիան եւ դա կլինի եւ մենք իրանց կքարոզենք ավետարանը։ Եվ Արցախում բռնկված արտության կրակը Հայաստանում պատահական չի, որ մեր երկիրը այս շրջակա մահմեդական երկրների մեջ քրիստոնեական մնացել է մինչև հիմա։ Գիտեք, խոսքը ասում է թակավորությունը բարձրյալի սուրբերն են վերցնում, վերցնելու։ Այս աշխարհի թակավորությունները դառնալու են մեր տիրոջը եւ նրա օծյալինը, ոչ թե Օսմանյան են դառնալու, ոչ թե քրիշնայական կամ բուդայական են դառնալու, կամ ռուսական կամ ամերիկական կամ եվրոպական, չգիտեմ, այլասերական, հոմոսեքսուալական, բիսեքսուալ չեմ իմանում ինչ, ոչ թե այդպիսի անհետեցություններ են դառնալու այս աշխարհի թակավորությունները։ Մարդիկ գլուխները բռնածացում են, երկիրը կործանվեց, աշխարհը կործանվեց, այս աշխարհի թակավորությունները դառնալու են մեր տիրոջը եւ նրա օծյալինը, այսինքն քրիստոնեական են դառնալու։ Այո, եւ նա պիտի թակավորի հավիտյանս հավիտենից։ Եվ մենք բարձյալի սուրբերը պիտի վերցնենք թակավորությունը եւ Հիսուսի հետ 1000 տարի պիտի թակավորենք։ Ինչպե՞ս։ Այո, շրջակա մահմեդական երկրներին եւ ոչ միայն ավետարանը քարոզելով։ Սիրելով ավետարանը քարոզելով, այո։ Ամեն։ Դրա համար այո, մենք սիրում ենք բոլոր մարդկանց։ Սիրեցեք ձեր ճշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի քարեք նրանց համ, ովքեր ձեզ վիրավորել են։ Ամեն։ Եվ դա չի նշանակում, որ երբ որ մեկը գա իմ տուն, իմ երկիր, իմ երկիրը նվաճելու, իմ կնոջը բռնաբարելու, իմ երեխուն սպանելու, ես պիտի համդուրժեմ դա։ Ոչ, դա դրա հետ կապ չունի, մեկը մյուսի հետ կապ չունի։ Իմ քրիստոնեական հավատքը, աստվածապաշտությունը եւ արդարությունը թելադրում է, որ ես մի հատ ծանր բան վերցնեմ գլխին տամ, երբ որ դրա ժամանակն է։ Բայց երբ որ վտանգը անցած է, այո, ես սիրեմ իրան, վերքերը փաթաթեմ, օգնեմ, որ վերականգնվի եւ քարոզեմ ավետարանը, որ խելք հավաքի, որ ճշմարտությունը ճանաչի եւ այդ դիվական ազդեցությունից ազատագրվելով, այո, մարդկության համար պիտանի մարդ լինի, երկիր դառնա, ազգ լինի եւ ժողովուրդ լինի։ Այո, ավետարանը զորություն ունի փրկելու ամեն հավատացողի։ Իսկ հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է, Աստծո խոսքը քարոզելուց է, ամեն։ Դրա համար ամեն բանի ժամանակ կա եւ պետք չի ուղղակի խառնել մեկը մյուսի հետ, եւ խառնելով մեկը մյուսի հետ ընդհակառակը, ոչ թե հասկանանք ով ենք մենք, ինչի համար եւ ինչով ենք զբաղված, ինչ պիտի անենք, այլ կրոնական մտածելակերպով, մահվան վախով ապրելով գերության մեջ, դատապարտության մեջ, կրոնական դոգմաների ազդեցության տակ անհետեցություններով զբաղվենք։ Սիրելիներ, ժամանակն է, որ բարձրանա ողջախոհ քրիստոնեությունը, առողջ մտածելակերպը, ուժեղ հոգին, դա հավատքի հոգին է, դա սուրբ հոգին է, դա Աստծո զորությունն է, այո, մեր միջին ավելի զորավոր է, քան նա, որ դուրս է եկել մեր դեմ, քան այս աշխարհի միջինը, այո, մեր միջինը դա սուրբ հոգին է, դա Աստծո խոսքն է, որ հոգի եւ կյանք է, որ կենթանի զորեղ է, եւ հավատքը հաղթում է աշխարհին բոլոր առումներով, բոլոր առումներով հավատքը հաղթում է աշխարհին։ Դրա համար ճիշտ քրիստոնեական ամեն օրհնյալ նկարին է քուրջան, փառք Տիրոջը, ամեն, խոսենք այդ մասին, կաղոթենք քուրս, օրհնված եղեք։ Դու եւ քո տունը Տիրոջը պետք է պաշտես, այսպես ասում Աստծո խոսքը, ես եւ իմ տունը Տիրոջը պետք է պաշտենք, վերցրու այդ խոստումը։ Ուղղակի աղոթքը, սիրելիներ, ոչ մի ազդեցություն չունի։ Ուղղակի աղոթքը, հիմա որ ասենք Տեր, խնդրում ենք օրինակ Կարինե քրոջ ընտանիքը ապաշխարի, Աստված ասում է, ես պրոբլեմ չունեմ ավշետը, ես էլ եմ ուզում, որ ապաշխարի, դուք ինձնից ինչ եք խնդրում, ասկում ինչ որ բան կա, որ մենք պիտի անենք։ Հիմա մեզ ատրված երկնքի արքայության բանալիները, ինչ որ կապեք երկրի վրա, երկնքում կապված կլինի, ինչ որ արձակեք երկրի վրա, երկնքում արձակված կլինի։ Մարդիկ ուզում են խոսեն ինչ պատահի եւ ստանան Աստծուց հավատքի արդյունք, դու կստանաս այն արդյունքը, ինչ որ դու խոսում ես, որտեղ ինչ որ դու խոսում ես, դա հավատում ես, հասկանում ես։ Դրա համար շատ կարևոր է արթարի ջերմերանդ աղոթքը, որ ազդեցություն ունի, շատ կարևոր է, ինչին ենք մենք հավատում, իսկ ինչին մենք հավատում ենք, մենք դա խոսում ենք,
մենք հավատում ենք նրան, ինչ որ լցված է մեր սիրտը։ Այո, ինչի՞ եմ ես հիմա այս մասին խոսում, որովհետև ես դրան հավատում եմ։ Ինչի՞ եմ ես դրան հավատում, որովհետև ես սովորել եմ դա Սուրբ Հոգուց, ես սովորել եմ դա Աստծո խոսքից, ես սովորել եմ դա Հիսուսի հետ փոխհարաբերություն ունենալուց, ճանաչելով երկնավոր հորը։ Եթե Աստված ոչ մեկին չի դատում, Հիսուսը ոչ մեկին չի դատում, ես էլ ոչ մեկին չեմ դատում։ Բայց ինչպես եմ վարվում։ Իմաստությամբ։ Եղեք օծերի պես խորագետ, աղավնների պես միամիտ։ Իմաստությամբ, որտեղ ոնց պետք է։ Այո, երբ որ պետք է ընտանիքդ պաշտպանել, պաշտպանում ես բոլոր առումներով։ Երբ որ պետք է սիրես, սիրում ես։ Այո, սիրում ես քո ճշնամունել, սիրում ես նրան, ով քեզ ատում է, ով քեզ անիծում է, խի, որտեղ չի հասկանում ինչ անում։ Այո, սիրում ես նրան, ով երեկ ուզում էր քեզ սպանել, այո, եւ կարող ես օգնես իրան, որ ինքը վերականգնվի, նորոգվի եւ առողջ մարդ դառնա։ Այո, մենք Աստծո որդիներ ենք, այո, մեր միջին ավելի զորավոր է, քան այս աշխարհում լինողը, եւ Աստված մեր հետ է, Աստծո զորությունը մեր հետ է, Աստծո կամքը բարին, հաճելին, կատարյալն է բոլոր մարդկանց համար։ Աստված սիրում է մեր հարևաններին էլ, մեր բարեկամներին էլ եւ հարևանների հարևաններին էլ։ Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ ճշմարտության ճանաչողությանը գան։ Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ փրկվեն, այո, եւ ճշմարտության ճանաչողությանը գան։ Աստծո սերը ներգրավել է ամբողջ աշխարհը, բոլոր մարդկանց։ Աստված սիրում է բոլոր մարդկանց։ Այո, մեր հարևան երկրում կան շատ առողջ քրիստոնյաներ, որոնք իմ նման են մտածում, այսպես են մտածում։ Քրիստոնյաներ, ոչ թե մահմեդականներ։ Այո, Ադրբեջանում էլ կան շատ քրիստոներ, որոնք այսպես են մտածում եւ աղոթում են, նույն ձեւի աղոթում են, նույն ձեւի մտածում են։ Այո, երբ որ այդ ատելությունը, երբ որ այդ Օսմանյան կայսրության այդ դիվական մոլուցքը ջարդվի, դատապարտվի, այո, գրվածա սուրերը խոփել պիտի դառնան, նիզակները հատոսներ պիտի դառնան, քանի դեռ կա այդ վտանգը, մենք պիտի պաշտպանենք մեր երկիրը աղոթքով, հավատքով եւ բռունցքով, այո, եւ սրով։ Սուր վերցնողը սրից կընկնի։ Ինչ սրից? Հրեշտակներն են սրով գալու։ Սուր վերցնողը սրով կընկնի, քո ձեռքի սրով, իմ ձեռքի սրով, այո, երբ որ պետքա, պետքա սուր վերցնել։ Երբ որ պետքա, պետքա ավետարանը քարոզել։ Երբ որ ժամանակը գա, պետքա աղոթել, մի խոսքով, ամեն բանի ժամանակ կա։ Մենք դրա համար շատ կարևոր է, որ մենք գիտակցենք եւ ապրենք բալանսի մեջ, այո, բալանսի մեջ, ճշմարտության ճանաչողության, հավատքի, շնորհքի բալանսի մեջ, Աստծո խոսքի եւ Սուրբ Հոգու ներգործության բալանսի մեջ, մեր մեջ բնակվող կյանքով առաջնորդվելով։ Ինձ հավատացողը նրա փորից կենթանի ջրի կետեր պետք է բխեն, ամեն, եւ արդարը հավատքով ապրում, իսկ հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է։ Այսքան ես ուզում եի ասեմ, ինչպիսի դիրքորոշում մենք պետք է ունենանք ոչ միայն մեր հարևանների, ճշնամիներին հանդեպ, այլ նաև ընդհանրապես մարդկանց հանդեպ։ Մենք էստեղ չենք, որ նզովենք մարդկանց։ Մենք էստեղ չենք, որ ատենք մարդկանց։ Մենք էստեղ ենք, որ սիրենք մարդկանց, օրհնենք մարդկանց, քարոզենք ավետարանը, օգնենք մարդկանց, բարի քանենք, սատանայից տանջվածներին ազատագրենք եւ փոխենք մեր երկիրը, փոխենք մեր ընտանիքները, փոխենք մեր ազգը, մեր ժողովուրդը, որպեսզի մեր երկրում ուրախությունն ու խաղաղությունը հանդիպեն իրան, արդարությունն ու ճշմարտությունը համբյուրեն իրան, ամեն, սերն ու բերկրանքը թևածի մեր քաղաքների փողոցներում, մեր երկրում Հիսուսի զորավորանքով։ Այո, եւ դա ինքնաբերաբար չի լինելու, դա ուղղակի Տեր ողորմություն դրանով չի լինելու, դա ես ու դու ենք բերելու, որովհետեւ հիմա Աստված մեր մեջ է բնակվում, հիմա կենթանի ջրի գետերը մեր մեջ են բնակվում, հիմա մենք ենք այստեղ, որպեսի մանգանք բարի քանելով եւ սատանայից տանջվածներին բժշկելով, հիմա մենք ենք այստեղ Հիսուսի փոխարեն, որ անենք այն գործերը, որ Հիսուս արեց, եւ ավելի մեծ գործեր գործենք, հիմա մենք ենք այստեղ, որ հաղթենք աշխարհը եւ Աստծո արքայությունը հաստատենք այս երկրի վրա։ Ինչի Հիսուսն ասեց այսպես աղոթքարեք, գա քո թակավորությունը, լինի քո կամքը, սուրբ լինի քո անունը, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Դա խաչելությունից առաջ էր եւ հարությունից առաջ էր, եւ Հիսուս ասեց, այսպես աղոթք արեք, գա, բայց երբ երկնքի արքայությունը մեր մեջ է, իսկ հիմա մեր մեջ է, երկնքի արքայությունը ուտելիք ու խմելիք չէ, այլ ուրախություն, խաղաղություն, արդարություն Սուրբ Հոգով մեր մեջ,
Եվ Աստված մեզ վերցրեց խավարի իշխանությունից, ազատեց ու դրեց իր սիրելի որդու թագավորության մեջ։ Մենք հիմա ապրում ենք Աստծո արքայության մեջ, Աստծո արքայությունը մեր մեջ է։ Հիմա գա քո թագավորությունը լինի քո կամքը, դա կատարվում է բառացիորեն, պրակտիկ կերպով դա կատարվում է, երբ որ իմ ներսից արձակվում են կենթանի ջրի գետերը, երբ որ քո ներսից արձակվում է այդ արքայությունը, երբ որ դու տարածում ես այդ արքայությունը, ինչպես քո խոսքով, քո հավատքով, քո վարվելակերպով, ինչպես Հիսուսը մանգալով բարի քանելով եւ սատանայի տանջվածներին բժշկելով։ Դրա համար շատ կարեւոր է մենք գիտակցենք ով ենք մենք Քրիստոսի մեջ։ Դրա համար Պողոս Առաքյալն ասում է. ես աղոթում եմ, որ ձեր աչքերը բացվի եւ դուք հասկանաք, ձեր հոգեոր հասկացողությամբ հասկանաք ձեր կոչման հույսը, ով եք դուք Քրիստոսի մեջ։ Ձեն փառավոր ճող ժառանգությունը, որ ամեն մի քրիստոնյա ունի, եւ այն գերազանց զորության ներգործությունը, որ ներգործում է ամեն հավատացողի մեջ, ամեն հավատացողի մեջ գերազանց զորության ներգործություն կա, որ Հիսուսին մեռելներից հարություն տվեց։ Ինձ հավատացողը նրա փորից կենթանի ջրի գետեր բերի բխի։ Այն խոսքերը, որոնք ես ձեզ խոսեցի, ջրի աղբյուր կլինեն ձեր ներսում, որ կբխեն հավիտենական կյանքի համար։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք ապրենք նոր ուխտի մտածելակերպով, որ մենք քայլենք հավատքով, այսինքն ճշմարտության ճանաչողությամբ, եւ մեր աղոթքները լինեն խոսքի հիման վրա, լինեն ճշմարտության հիման վրա, այսինքն հավատքով։ Հավատքով եղած աղոթքը դա Աստծո խոսքի հիման վրա կատարված աղոթքն է։ Հավատքով եղած աղոթքը սա չի, ասում են, աղոթքները չի օգնում, հավատքը, որովհետեւ ես հավատում եմ։ Լավ, որ հավատում ես, ինչի համար ես աղոթում։ Աղոթում ես որպեսի ֆինանսական օրինակ, օրինակ եմ բերում։ Ֆինանսական խնդիրներ ունես, Պարտքի աղքատության գերության մեջ ես, աղոթում ես, որ Աստված օգնի քեզ պարտքերից ազատվես կամ ֆինանսական միջակայքդ բարելավվի։ Կարող ես ինձ գոնե 5 համար ասես, որ Աստծո կամքն է, որ դու հարուստ լինես։ Ահա, շատ քիչ ոչ Աստծո կամքը չի, որ իր ազնեմ, ես միջակ կյանքով ապրեմ։ Դու երբեք չես կարող արգավաճես։ Եթե դու այդ մտածելակերպին ես, եթե դու ճունես գոնե, եթե քո միտքը նորոգված չի ճշմարտության, ինչքան ուզում ես Տեր օրհնել ինձ, Աստված ասում է, ես քեզ օրհնել եմ, խելքդ փոխի։ Մտածելակերպը փոխի, մտքիդ հոգով նորոգվի, ձեր մտքի նորոգությունով նորոգվեք։ Ես օրհնել եմ բոլոր օրհնություններով երկնավորների մեջ Քրիստոսով։ Ես օրհնել եմ, ես Հիսուսն ասում է հատուկ հենց նրա համար, որպեսի դու հարուստ լինես, ես աղքատացա։ Դա խաչի վրա կատարված կարևորագույն գործերից մեկն է։ Ինչպես նա կրեց մեր տկարությունները, իր վրա վերցրեց մեր հիվանդությունները եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք, այնպես էլ նա աղքատացավ, որ հարուստ էր, որպեսի նրա աղքատանալու միջոցով մենք հարուստ լինենք։ Եվ եթե դու ճունես գոնե 5 խոսք, որը ապացուցում է, որ Աստծո կամքն է, որ դու բարգավաճես, որ դու ազատ ես Պարտքի եւ աղքատության գերենից, խոսք 5, որ դու հարուստ լինես, որ դու բարեկեցիկ կյանքով ապրես, մի խոսքով, որ դու ոչ թե օրինակ պարտքանես կամ ուզես ուրիշներից, այլ 10, այնքան ունես, որ 10, եթե դու ճունես գոնե 5 համար, ես 5-ը ուղակի մինիմումն եմ ասում, եթե դու ճունես 5 Սուրբ Գրային հիմնավորում, ոչ թե ինչ որ միտեղ մեկից լսած մի քարոզից, ոչ, եթե դու ճունես 5 Սուրբ Գրային հիմնավորում, որ Աստծո կամքը քո բարգավաճումն է, քո պարտքից ազատ լինելն է, քո բարեկեցիկ կյանքով ապրելն է, դու երբեք չես հասնի բարգավաճման, երբեք չես ազատագրվի, ինչքան ուզում ես աղոթի, սաղ կյանքը Տեր ողորմիր, Տեր ասում է, ես ողորմել եմ, օրհնել եմ իմ շնորհքը քո վրա, եւ ես ամեն բան արել եմ։ Հիմա ժամանակն է, որ դու հավատաս, արդարը հավատքով ապրում, հավատքն է հաղթում աշխարհին։ Հիմա երբ որ մենք աղոթում ենք մեր երկրի համար, գիտեք, այսօր անհավատներն էլ են աղոթում, ու ասում, մենակ Աստված կարա փոխի այս իրավիճակը։ Ինչպես կարող է Աստված փոխի այս իրավիճակը? Ուղղակի Տեր, արի օգնիր մեզ այս վիճակից հանի, հա, չի աշխատում դա հիմա, չի աշխատում, այո, այն մարդիկ, ովքեր որ չեն հասկանում, աղոթում են աշխարհիկ մարդիկ, հեթանոս մարդիկ, ասենց ասեմ, նու հասկանալի է գոնե, բայց պատմությունը կերտում են ոչ թե չհասկացող, չիմացող մարդիկ,
այլ պրոֆեսիոնալները, ցանկացած ոլորտում իրավիճակի տեր պրոֆեսիոնալներն են, ովքեր գիտեն ինչ են անում, ովքեր անում են համոզված եւ վստահ։ Հիմա ինչի հիման վրա Աստված պիտի մեր երկիրը ազատի, ինչի հիման վրա մենք պիտի ապրենք խաղաղ կյանքով։ Գուցե Աստծո կամքն է, որ պատերազմ լինի։ Այսօր շատերը տենց են ասում, այդ հիմարությունը, այդ անհեթեթությունը դժողքից եկած ինֆորմացիան Սատանան լցրել է որոշ քրիստոնյաների գլուխը, եւ մարդիկ այդպես էլ քարոզում են։ Գրված է պատերազմներ կլինեն, պատերազմի լուրեր կլինեն, դա Աստծո կամքն է, ու երևի պետքա, որ այս պատերազմը լինի։ Հասկանում եք, այսա այ հենց այսպիսի մտածելակերպը քրիստոնյաների բերանով գրված է, անօրենների, անբարիշտների բերանով երկիրը կործանվում է։ Հիմա կասես, բա քրիստոնյա են, քրիստոնյա են, բայց խելք չունեն, քրիստոնյա են, բայց ճշմարտությունը չեն ճանաչում, իրանց միտքը նորը, նույնիսկ չեն ճանաչում Աստծուն, հորը, որ Աստծո կամքը բարին, հաճելին, կատարյալն է միշտ ու բոլորի համար, որ Աստված երբեք ոչ մեկին, որևէ մեկին չար բանով չի փորձում, այսինքն Աստված երբեք որևէ մեկին պատերազմ չի տալիս։ Ասմա, դուք ձեր ցանկությունների դրտված եք ընկնում փորձության մեջ, ձեր խելքից, ձեր դավանությունից, քո բերանից դուրս եկած խոսքերով կարդարանաս, քո բերանից դուրս եկած խոսքերով կդատապարտվես։ Հասկանում եք, այն ինչ որ մենք խոսում ենք, դա կիրառվում է, դա կյանքի է կոչվում, դա արձակվում է։ Դրա համար, եթե դու այն խելքին ես, որ Աստված պատերազմ է տալիս, դու ո՞նց կասես, որ եթե Աստված ատվել այդ պատերազմը, Աստծուն խնդրես, որ վերցնի այդ պատերազմը։ Այդ դրա համար այդպիսի անհեթեթ աղոթքներ են անում, ուզում են Աստծո մոտ խղճահարություն առաջացնել, Տեր, խղճա, ողորմիր, հերիքա, իբր թե դա Աստծո պատիժն էր, հիմա էլ խնդրում են, որ Աստված վերցնի։ Ասեմ, Աստված չի իմանում ինչ անի, որովհետև Աստված իրա խոսքն ա տվել, Աստված իրա հոգին ա ուղարկել, որ մեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ, որ մենք ունենանք առողջ դատողություն, ասում ա, որ ձեզ ա տրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները։ Այսօր շատ քրիստոնյաների համար Աստծո կամքը իմանալ, դա ռեբուս ա, հանելուկ ա, ով կարա իմանա Աստծո կամքը։ Դու պիտի իմանաս Աստծո կամքը, բա էլով իմանա, եթե ոչ դու, բա ոնց պիտի դու մարգարյանաս, եթե չգիտես Աստծո կամքը։ Սուրբ Հոգին եկավ քո վրա, որ մարգարյանաս, այսինքն ի՞նչ ա մարգարյանան, ասել Աստծո կամքը, հրճակել Աստծո մտադրությունը, խոսել Աստծո անունից, այսինքն իմանալ Աստծո սիրտը եւ Աստծո մտադրությունը։ Այո, ես ասում եմ, Աստծո կամքը չի պատերազմը, եւ այս պատերազմը Աստված չի բերել, եւ Աստված չի թույլ տվել, դու ես թույլ տվել, դու եւ քո նմաններն են թույլ տվել, երբ որ մարգարյացել ես, գիտեք, պատերազմ կլինի, համաճարակ կլինի, երկրաշարժ կլինի, այդ դու ես, այս այդ գույժ քարոզող քրիստոնյաներն են պատերազմ բերում ես երկիր։ Ես դիցուք ես պատերազմի համար չեմ ասում, նաև ես պատերազմի, հասկանում եք, եւ արժե համակարգ չունեցող խամաճիկ գերի ստրկական մտածելակերպ ունեցող մեր հայրենակիցները, այսպես ասած։ Այո, եթե ոչ մի թշնամի, գիտեք, թող մեկը փորձի հարձակվի Շվեյցարիայի վրա, փոքր երկիր է, թող որևէ մեկը փորձի, Շվեյցարիան մի երկիր է, որ արդեն 400-500 տարի պատերազմ չի տեսել, գիտեք խի, որովհետև ամբողջ երկիրը բանակ է, որովհետև ամբողջ ժողովուրդը բանակ է, որովհետև երկու ժամվա ընթացքում 200 հազարանոց բանակով մոբիլիզացիա կարա հավաքի, երկու ժամվա ընթացքում ընդամենը։ Մտեք բանում, Google-ում գրեք Շվեյցարիայի բանակի մասին, ու կկարդաք, կտեսնեք, խիչ են հարձակվում, այնտեղ աղոթողները շատ են, հա՞, չէ, ոչ մի հիմար չի հարձակվի ուժեղ երկրի վրա, որտեղ գիրի, հենց գա գլուխը կջարդի։ Այո, մեր երկրի վրա էլ չէին համարձակվում հարձակվեին գոնե 30 տարի, հասկանում եք,
Մի խոսքով, սա ուրիշ բան է, չեմ ուզում քաղաքականությունից խոսանք, մենք մեր գործով զբաղվենք, աղոթքով։ Հիմա ինչպես ենք մենք աղոթում մեր երկրի համար։ Ինչի հիման վրա մեր երկիրը պիտի ազատ լինի պատերազմից։ Ինչի հիման վրա մենք պիտի ունենանք արժանապատիվ խաղաղություն։ Ինչի հիման վրա մենք պիտի այս փորձությունից անցնենք, պատերազմը հեռանա։ Ինչի հիման վրա։ Ազդեցիկ աղոթքը, բարի երեկո Վահագ ջան, օրհնված ես Քրիստոսով աղբերես։ Ազդեցիկ աղոթքը, արդյունավետ աղոթքը, այսինքն աղոթքը, որ ներգործում է, զորավոր է ներգործելով, աղոթքը, որ զորավոր է ներգործելով, Հակոբոս 5-րդ գլխում որ գրված է, արդարի ջերմեռանդ աղոթքը, որ զորավոր է ներգործելով, հավատքով եղած աղոթքը, դա աղոթքն է, որը արվում է խոսքի հիման վրա, որովհետև ամեն բան խոսքով եղավ, առանց խոսքի ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, եւ հիմա էլ ամեն բան խոսքով ալին։ Որտեղից եմ ես իմանում եւ որտեղից եմ ես, դուք լսել եք, որ ես ամիսներ արդեն տարիներ եմ մարգարյանում եմ ու ասում եմ եւ խոսում եմ Աստծո անունից, որ լավ ալինելու, որտեղից գիտեմ լավ ալինելու, որտեղ խոսքն ասում, որտեղ ես հասկացել եմ, որ Հիսուսը եկել է, իսկ Հիսուսը եկել է, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք։ Ես մարգարյանում եմ կյանք մեր երկրի համար, որտեղ Հիսուսը եկել է, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք, էլ ավելիով լի առատ օրհնված կյանք, ժիզն սիզբիտկը։ Այո, նա հաղթացավ, որ մենք հարուստ լինենք։ Այո, ես հարուստ եմ, ես օրհնված եմ, ամեն, որտեղ Հիսուսը դա ապահովել է, ես հավատքով վերցնում եմ դա եւ կյանքի եմ կոչում դա։ Ինչի հիման վրա մեր երկիրը օրհնված պիտի լինի։ Ինչի հիման վրա։ Որովհետև պատերազմը Աստծուց չի, որովհետև Աստված պատերազմ չի տալիս, ես համոզված եմ, վստահ եմ, դրա համար ես խոսում եմ հոր անունից, ամեն, պատերազմը սատանան ա վերում, որտեղից գիտեմ, կարդում եմ ես գիրքը, որ գողը գալիս ա, որ գողան ա, թալանի, կորցնի, սպանի, պատերազմը գողանում ա, թալանում ա, կորցնում ա, սպանում ա, Հիսուսը եկա, որ մենք ունենանք կյանք եւ ավելի կյանք, Հիսուսը չի գողանում, թալանում, կորցնում, սպանում, դա գողն ա գալիս, դրա համար ինչ ասում, հակառակվեք սատանային եւ նա կփախչի։ Հիմա ինչ պիտի անեմ ես, Տեր, խնդրում եմ, արի պատերազմը հեռացրու, հա, է լացեք, դե 15 տարի, 20 տարի ամբողջ կյանքներդ լացեք, ոչ մի արդյունք չի լինի, լացի որ բժշկվես, ոչ մի արդյունք չի լինի, ինչ ապեք, վերցրու խոսքը, վերցրու հավատքի խոսքը, մոտիկա քեզ խոսքը, հավատքով եղած արդարությունը սա է, մոտիկա քեզ խոսքը, հավատքի խոսքը քո բերանումա եւ քո սրտումա, լցրա քո սիրտը հավատքի խոսքով, ճանաչի ճշմարտությունը, ուսումնասիրի Աստծո խոսքը, ճանաչի հոր կամքը, որտեղ է հոր, որտեղի ճանաչենք, այստեղից հոր կամքը այստեղ է արձանագրված, Սուրբ Հոգին քո մեջ բացահայտում է հոր կամքը, նա եկա, որպեսզի մենք հոր մեջ լինենք եւ ինքը մեր մեջ լինի, այսուհետեւ կիմանաք, որ ես ձեր մեջ եմ, դուք ինձ մեջ եք եւ ես հոր մեջ եմ, Հիսուսն ասեց, ամեն, Սուրբ Հոգին եկա մեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ, գալիքները հայտնի, Հիսուսից վերցնի եւ մեզ փոխանցի։ Այսօր շատ քրիստոնյաներ դեպրեսիայի տակ գնում են հոգեբանների մոտ, ֆսիխոլոգների մոտ, հասկանում եք, նյարդաբանների մոտ, սա աբսուրդ է, անհետեցություն է, լսի, Սուրբ Հոգին տիեզերքի ամենազորավոր էությունը քո մեջ, ամենաիմաստուն Սուրբ Հոգին մեր մեջ, դա Աստծո միտքն է, քո մեջ դու գնում ես հոգեբանից բան իմանաս, ինչ պիտի ասի քեզ հոգեբանը, հասկանում եք որտեղ է հասել քրիստոնեական կրոնը, որտեղ է հասել, ինչ անհետետության, քրիստոնեական շիզոֆրենիայի աստիճանը, պատկերացնում եք, հասկանում եք, հա, Սուրբ Հոգին քո մեջ, Աստծո կենդանի եւ զորեղ խոսքը քո սրտում, իհարկե եթե քո սրտում ընդներ, դու չէիր գնա հոգեբանի մոտ, հասկանալի է, չկա, դրա համար էլ գնում ես, մարդիկ մտածում են, որ գալիս են հավաքույտի գնում կամ 5 տարի առաջ խոսք են կարդացել իրանք հետ, ամեն օր դու լսում ես ինչ-որ բան, հեռուստատեսությունից լսում ես, հարևանից լսում ես, աշխատանքի վայրում լսում ես, փողոցում լսում ես, իրավիճակները տեսնում ես, այդ իրավիճակները խոսում են քո հետ, երևույթները խոսում են քո հետ, հասկանում ես, դրանք խոսում են վախ, հուսահատություն, ընկճպացություն, հիասթափություն, հասկանում ես, դու մի անգամ կարդացել ես, որ նրա վերքերով բժշկված ես, հավատացել ես, դավանել ես, ու հետո մտածում ես, որ դա պիտի ինքն իրան տեղի ունենա, ոչ, համբերություն ա ձեզ պետք,
գրված է եբրայերենի դա համբերություն ա ձեզ պետք որ աստծո կամքը անելով խոստումունքը վերցնեք այսինքն որպեսի դու այն ինչ որ աստված խոստացել ա վերցնես հավատքով ընդունես քեզ համբերություն ա պետք ինչի համբեր ինչ ա նշանակում համբերություն համբերատարություն դալգաձերպենի ինչի մեջ հավատքի խոսքի մեջ հարատևելու հավատքի խոսքը դավանելու քո սիրտը լցնելու հարստացնելու հավատքի խոսքով ինչի համար ենք մենք ամեն օր ուղի եթերներ ունենում արդարության խոսքի շնորհքի ավետարանի որ դու զորավոր ես հավատքով որ քո մեջ հավատքը բարձրանա հակառակ ամեն անհավատության ամեն հիասթափության ամեն հուսահատության ամեն ընկճվածության որովհետև հավատքն է հաղթում աշխարհի իսկ հավատքը հենված աստծո խոսքի վրա ճշմարտության վրա դրա համար ամեն օր դու կարիք ունես կոմիտքը նորոգելու ճշմարտության ճանաչողության հիմա մենք ինչպես ենք աղոթում մեր երկրի համար մեր երկրի համար արդյունավետ աղոթքը ո՞րն է խոսքը սուրերը խոփեր պիտի դառնան նիզակները հատոցներ եւ ամեն մարդ իր ворթաթունքի տակ խաղաղության պիտի նստի մենք ամեն օր ես ամեն օր կյանքի եմ կոչում դա ու ես գիտեմ մի օր դա լինելու է խոսքը այս աշխարհի թակավորությունները բարձրյալի սուրբերը կվերցնեն Հակավորությունը սուրբերին կտրվի։ Բարձյալին եւ նրա օծյալին կտրվի։ Ամեն։ Տիրոջը պետք է տրվի։ Մեծ պետք է տրվի։ Բարձյալի սուրբերը պետք է վերցնեն խոսքերը։ Խոսքը։ Աստված ասում է 33 Սաղմոսի 10-րդ խոսքից. Ես փուչ եմ անում հեթանոսների խորհուրդները։ Ես ոչինչ եմ անում ժողովուրդների մտադրությունները, դիտավորությունները, որովհետեւ իմ դիտավորությունները պիտի կատարվեն երկրի վրա։ Սա Աստված ասում է։ Բայց Աստված ինչի համար ասում։ Աստված սա ասում է, որ ոչ թե դու ասես, դե Աստված կանի։ Դե ինչ տեղի անում, Աստված կանի։ Դե մի բան կլինի, դե լավ կլինի, Աստված։ Ոչ, այդպես չի լինի։ Աստված ասել է, որպեսի ես ու դու գիտակցելով իմանալով Աստծո կամքը, Աստված ասում է, ես փուչ եմ անում հեթանոսներ։ Գիտես դա իմ համար ինչ նշանակում։ Դա ուղիղ տեքստով ինձ ասում է, Լևոն Մարկարիացի, ես փուչ եմ անում Էրդողանի խորհուրդները։ Ես փուչ եմ անում գերտերությունների մտադրությունները։ Ես առ ոչինչ եմ հայտարարում։ Ամեն։ Ուայ Տեր Աստված, էլի ի՞նչ ես ուզում ներից։ Եթե դու ուզում ես ները թակավորի, դոնարակուր, քո համար ներն է թակավորելու, իմ համար Հիսուսն է թակավորելու։ Եվ ես չեմ եկել ներրի ճանապարհը պատրաստել։ Արդեն մի քանի անգամ դու ուղիղ եթեր մտնում ես ու ներրից ես խոսում, պատերազմից ես խոսում, համաճարակից ես խոսում, ով ինչին հավատում է եւ ինչ կոչում է, դա կրոնն է քո միտքը խեղաթրել, սիրելի քույրս, թանկագին քույրս, նորոգվիր քո մտքով։ Նորոգվիր քո մտքով, քաղցր քույրս։ Հասկանում ես, մենք Հիսուսի ճանապարհն ենք պատրաստում։ Ես Հիսուսի ճանապարհն եմ պատրաստում։ Հիսուսը եկա, որ ունենան կյանք եւ ել ավելիով լի կյանք։ Այդ ների մասին բացի Հովանու ավետարանը, այ առաջի Հովանես 4-րդ գլուխը գրված է. շատ ներեր են եկել եւ դուք նրանց հաղթեցիք։ Դոնարա քուրջան, եթե մի հատ էլ ներ գա, ես նրան հաղթելու եմ։ Ես նրան Այո, գրված Աստվածաշնչ, այդ գրված չի Աստվածաշնչի մեջ։ Ես իմ գրքից եմ ասում, շատ ներեր են եկել եւ դուք նրանց հաղթեցիք, որովհետեւ մեծ անավոր ձեր մեջ է, քան նավոր էս աշխարհում է։ Սա Աստվածաշնչում չի գրված։ Ինչի սա չենք վերցնում։ Այլ որ գրված է ները պետք գա, ները եկել է արդեն, ու շատ ներեր եկել են, ու իմ ու քո նման հավատացյալները իրան ժամանակ այդ ներրի գլուխը ջարդել են։ Ինչո՞վ Աստծո խոսքով եւ հավատքով, որտեղ մեծ անավոր մեր մեջ է, քան նավոր էս աշխարհում է։ Հիմա էլ մենք ջարդում ենք ներրի գրուխը, ինչպես կյանքի կոչելով Աստծո խոսքը, Աստծո մտադրությունները։ Այո, կյանքի կոչելով մարգարեանալով Աստծո մտադրություն։ Ես ոչինչ չեմ համարում ժողովուրդների մտադրությունները, գերտերությունների խորհուրդները։ Ինչ հասա նշանակում։ Այո, դիվական հոգով բռնված լիդերները, դրանք ներեր են։ Աստված ասում է, ես փուչ եմ անում նրանց խորհուրդները, փուչ եմ անում, ես էլ եմ փուչ անում։ Ես միաբանվում եմ Աստծուն եւ իմ հոր հետ, իմ Աստծո հետ, ասում եմ, ես փուչ եմ անում գերտերությունների մտադրությունները այս տարածաշրջանի համար, որ Աստված ինձ ա տվել, մեր ժողովրդին, մեր ազգին ա տվել։ Եվ կապ չունի Ամերիկան ինչա մտածում, Ռուսաստանն ինչա մտածում, Թուրքիան ինչա մտածում, Ադրբեջանն ինչա մտածում։ Իմ համար կարևորը ինչա մտածում Աստված։ Իմ հայրը, ալելույա,
որը ինձ դրել է դեսպան այս երկրի վրա։ Եվ ես կյանքի եմ կոչում իմ հոր մտադրությունները, որովհետև Աստծո կամքը, Աստծո մտադրությունները, Աստծո խորհուրդները պիտի իրականանան Հիսուսի անունով։ Ամեն, ալելույա։ Փառք Հիսուսին։ Այո, մենք հենց այդպես հակառակում ենք սատանային։ Եվ ես հակառակում եմ ամեն դիվական ներգործյան։ Այո, ես կապում եմ սատանակո զորությունը։ Մենք կապում ենք դիվական ամեն նախաձեռնություն, սանձարձակություն, որովհետև քի սանձարձակություն, որտեղ նա իրավունք չունի, նա օրենքից դուրս է, նա իշխանազուրկ է, նա զինաթափարված է, եւ նա ուզում է կուլտա ում անհավատներին, որտեղ չկա գիտակից մեկը, որտեղ չկա հավատքով մեկը, այո, որտեղ մարդիկ ասում են, վայ պատերազմը տեղնի, վայ արհավիրք մտնի, վայ տեր արի փրկի, վայ տեր ողորմի, հասկանում եք, սա չի աշխատում, այսպես այո սատանան գլխիդ կտա եւ կվերցնի քո ունեցվածքը եւ դու կհայտնվես ճամփեզերքին։ Դրա համար մենք էստեղ ենք, որ հակառակվենք սատանային։ Կապենք խավարի զորությունը։ Ինչ որ կապես երկրվա, երկնքում կապված կլինի։ Ինչ որ արձակես երկրվա, երկնքում արձակված կլինի։ Այո, ես արգելում եմ, որ սատանան կուրացնի, կրոնի ոգին կուրացնի իմ հայրենակիցների միտքը ավետարանի լույսն առ սրտում ցակելու համար։ Եվ ասում եմ, լույս լինի։ Հայր քո փառքի գիտության լույսը ցակի մարդկանց սրտերում ավետարանի միջոցով։ Այո, թող այս խոսքը գնա եւ փոխի մարդկանց մտածելակերպը Հիսուսի զորավորանով։ Ամեն։ Մենք փուչ ենք անում դիվական խորհուրդներն ու մտադրությունները, գերտերությունների մտադրությունները այս տարածաշրջանի համար։ Այո, եւ եթե մեր երկրի ղեկավարները դիվական ծրագրերի կամքն են կատարում, ես փուչ եմ անում եւ առոչինչ եմ հայտարարում Հիսուսի անունով։ Եվ ասում եմ, իմ տիրոջ, իմ հոր, մեր Աստծո մտադրությունները պիտի իրականանես երկրում։ Ամեն։ Ու խաղաղություն ենք խոսում մեր երկրին, արժանապատիվ խաղաղություն։ Այո, սուրերը խոփերի պիտի զուլվեն, նիզակները հատուցների, եւ ամեն մարդ խաղաղությամբ պիտի նստի իր ворթ հատուն դիտակ։ Ամեն, ալելույա։ Մենք օրհնում ենք մեր երկիրը, օրհնում ենք մեր գյուղերն ու քաղաքները, եւ ասում ենք, շրջակա մահմեդական երկրները պիտի լուսավորվեն արթնության կրակով, պիտի լուսավորվեն ավետարանի լույսով։ Այո, թող լույս լինի Հիսուսի անունով։ Ամեն, ալելույա։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Մենք թույլ չենք տա որևէ մեկին տիրանա մեր երկրին։ Մենք թույլ չենք տա ոչ մի դիվական ներգործություն, ոչ մի ծշնամու ոտնձգություն կատարի մեր երկրի վրա։ Այս երկիրը Աստուծո ժառանգություն ա մեր համար։ Այո, եւ մենք հավատքով, աղոթքով, սրով, ատամներով, ձեռքերով պահելու ենք մեր երկիրը։ Եվ ոչ մի սատանա չի կարա կործանի ավիրի մեր երկիրը։ Ես արգելում եմ ամեն դիվական ներգործության, որպեսի արգելի մեր երկիրը, ամեն ավիրի մեր երկիրը Հիսուսի անունով։ Եվ մենք խոսում ենք կյանք եւ ավելիով կյանք, կյանք եւ ավելիով կյանք Արցախին, Հայաստանին եւ այս տարածաշրջանում Հիսուսի անունով։ Ամեն։ Եղեք օրհնված սիրելիներ, վերցնենք Աստծո խոսքը եւ իրականացնենք Աստծո կամքը մեր երկրի վրա Հիսուսի անունով։ Աստված բոլորիս հետ։ Ամեն։